Ինչպես կարելի է տեղադրել կերյա ծրագիրը Windows օպերացիոն համակարգում։ Դրա համար մուտք ենք գործում armat.am կայքը։ Այստեղից բացում ենք էլեկտրոնային ուսուցում բաժինը։ Այստեղ ներքևում ցանկում կա ծրագրավորում և կա ծրագրային փաթեթներ։ Մենք մեզ անհրաժեշտ է ծրագրային փաթեթներ բաժինը։ Այստեղից նշում ենք մեզ անհրաժեշտ ծրագիրը, դրա համար մտնում ենք ծրագրավորում բաժին և այստեղ կա կերա Windows օպերացիոն համակարգի համար։ Նշում ենք սա և ներբեռնել։ Այստեղ բացվում է պատուհան, որտեղից մենք կարող ենք ներբեռնել կերյա ծրագիրը։ Այստեղ սեղմում ենք ներբեռնել և download anyway 125 մեգաբայտ ծավալով ծրագիր է։ Պահպանում ենք օրինակ downloads բաժնում, սեղմում ենք save և ծրագիրը ներբեռնվում է։ Ծրագիրը ներբեռնված, ինչպես տեղադրենք այն, փակում ենք բրաուզերը, մեզ անհրաժեշտ չէ, նախ որտեղ ենք ցանկանում տեղադրել կերյա ծրագիրը, ենթադրենք ես ցանկանում եմ էկրանի վրա տեղադրել կերյա ծրագիրը, դրա համար սարքում եմ մի հատ տեղ, որտեղ պետք է պահեմ ես կերյա ծրագիրը, օրինակ անունը տնենք ծրագիր։ Մեր կերան գտնվում է downloads պապկի մեջ, այս պապկի միջից երկու անգամ սեղմում ենք և այս կերա պապկեն դուրս ենք բերում այստեղից, էկրանի վրա, կոպի ենք անում էկրանի վրա։ Այնուհետև սեղմում ենք այս պապկի վրա երկու անգամ, այստեղ կա ծրագիրը և ծրագրին համապատասխան պապկեքը, դրա համար մեզ անհրաժեշտ է, որպեսզի բացենք այս պապկեն և կոպի անենք այս ճանապարհը, հասցեն հաճ կլիկ կոպի և մի հատ հետ ենք գնում, իսկ հիմա աշխատեցնում ենք հետևյալ ծրագիրը։ Ծրագիրը աշխատեցնելուց մեզ հարց է տալիս, սխում ենք run, բացվում է հետևյալ պատուհանը, այստեղ նշում ենք install from local directory և next։ Այստեղ ցույց է տալիս, թե որտեղ եք ցանկանում տեղադրել ձեր կերյա ծրագիրը, installation directory։ Այստեղից նշում ենք, որ ես ցանկանում եմ տեղադրել մեր կերյա ծրագիրը էկրանի վրա մեր սարքած պապկի մեջը, ծրագիր անունով պապկանք մենք սարքե, մտնում ենք ծրագիր պապկեն և ասում ենք, որ այստեղ ենք ցանկանում մենք մեր կերյա ծրագիրը տեղադրվի։ Հաջորդը next սեղմելով անցնում ենք առաջ, այստեղ հարցնում է, թե որտեղից եք ցանկանում, որ ձեր կերյա ծրագիրը տեղադրվի, այստեղ ջնջում ենք սա և տեղադրում ենք մեր կոպի եղած փաթը, ճանապարհը, այս ճանապարհը և սեղմում ենք next, նորից սեղմում ենք next, այստեղ բացվում է պատուհան, որտեղ գարիշկեն պետք է սեղմենք և սեղմում ենք next, next սեղմելով ծրագիրը սկսվում է տեղադրվել։ Այստեղ սեղմում ենք next և finish, կերյա ծրագիրը պատրաստ է և գտնվում է այս պապկի մեջ, բացում ենք ծրագիրը, այստեղ BIM պապկի մեջ գտնում ենք մեր կերյա ծրագիրը, որը կոչվում է getturtle.exe, getturtle, այս կերյա ծրագիրը երկու անգամ սեղմում ենք և բացվում է մեր ծրագիրը, ծրագիրը բացվելուց որոշ մարդկանց մոտ հնարավոր է այս դաշտը
բացակա է, այսինքն փակած է, չի երևում։ Դրա համար սեղմում ենք settings եւ այստեղ կա show editor։ Սեղմում ենք show editor եւ այստեղ ցույց է տալիս։ Ստուգենք, տեսնենք ծրագիրը աշխատում է թե ոչ։ Օրինակ forward 100 կայլ աշխատեցնում ենք։ Ահա։ Ծրագիրը պատրաստ է։ Ծրագիրը կարող ենք նաև ներբեռնել։ Բացի արմատի կայքից կա նաև այլ կայք, կոչվում է GGG Nairi Education։ Հավաքում ենք browser-ով սա եւ բացում ենք հետեւյալ link-ը։ Այստեղից սեղմում ենք կերա բաժինը եւ այստեղ կա բեռնել կերան, սեղմում ենք բեռնել կերան եւ բեռնել Windows-ի համար։ Այս կարիճքին սեղմելով ներբեռնվում է կերա ծրագիրը։